Փաստաբանների նկատմամբ ագրեսիվ պահվածքը միշտ եղել է։ Այսինքն դա նորություն չէ։ Բայց դուք լավ գիտեք, մեր հիմա ներկայիս տեխնոլոգիաների զարգացվածնելու պատճառով հիմա ամեն ինչ փոքրիկ բան են շատ արագ տեղափոխվում է Facebook-յան տիրույթ, YouTube-ի տիրույթ եւ այլն։ Այսինքն դա իհարկե նաեւ լրագրողի շնորհիվ արագ բացահայտվում է եւ տեղեկանում է։ Այդ պահվածքի ագրեսիվ պահվածքի մեջ շատ գործոններ կան, որոնք իհարկե նաև փաստաբանների հետ են առնչվում, ինչու որովհետև փաստաբանն էլ պետք է շատ նրբանկատ լինի, որոշակի առումով նաև լուրջ զսպվածություն ցուցաբերի, բայց հիմնականում, նայեք ասեմ, յուրաքանչյուր այդ տիպի պահված հիմնականում մեծ մասամբ գալիս է պետական պաշտոնատար անձի անգործությունից, օրինակ եթե դատանի դահլիճում դատավորը գտնվում է տեղում, այսինքն դատավորը կարողանում է նախագահել նիստը, ղեկավարել նիստը, պատկերացեք, մեկը ռեպլիկայով փորձեց պաստաբանին վիրավորել, դատավորը տեղում շատ արագ, վստահ միջոցներ ձեռնարկեց, երկրորդ անգամ այդ անձը չի անի։ Եթե ռեպլիկա է թողում վիրավորական, դատավորը չտեսնելու կամ չլսելու է տալիս, նաև օրինակ հաշվի առնելով մտածելով տուժողի վիշտը, հենց դատավորը այդ մոտեցումը ցուցաբերեց, հաջորդ անգամ այդ ռեպլիկին արդեն կոնկրետ վիրավորական խոսքը, հաջորդի դրանից հետո հայհոյանք կհաջորդի, դրանից հետո արդեն կանցնեն ձեռնամարտի։ Հիմա այս պայմաններում բնականաբար որևէ մեկը չի կարողանա աշխատել, եւ մենք փաստաբանեն էլ չենք կարողանալու իհարկե ստիպել, որ գնացեք պաշտպանեք այդ մարդկանց ճայրը։ Դրա համար մեր թիրախ այս պայմաններում լինում է միշտ հիմնական դատական համակարգը։ Եթե հիշում եք նաեւ Լյուկ Ստեփանյանի գործով, այդ մասով բավականին սրվել էր, բայց շատ լավ է, որ ի վերջում դա, այսպես ասած, երկու կողմերն էլ կառուցողական մոտեցում ցուցաբերեցին եւ հասկացան, որ չպետք է շարունակեն։ Մենք զինված ստորաբաժանումներ չունենք, որ օրինակ մեր ստորաբաժանումներն ուղարկենք փաստաբաններին պաշտպանելու։ Մենք ձեր նման, լրագրողների նման փորձել ենք խոսքի, նաեւ իրավաբանության միջոցով մեր գործընկերներին պաշտպանել։